տարբեր տեսակ յոգաներ կան, որոնցից են բհակտի յոգան, կարմա յոգան, գյանա յոգան, հաթա յոգան, ռաջա յոգան, ամենակարևորը չասացի։ Տեսեք, բհակտի յոգան դա սիրո յոգան է։ Դա այն տեսակն է, երբ որ դու փորձում ես հասնել ինքնաճանաչման կամ այդ միաձուլման, այդ նշվածս բոլոր այդ մարմիների միաձուլմանը, սիրո ճանապարհ ընտրելով, նվիրվածության ճանապարհը, կարեկցանքի ճանապարհ ընտրելով։ Այս տեսակ յոգան շատ մոտ է կանանց եւ հատկապես այն կանանց, ովքեր երբևէ մայրացել են եւ հասկանում են ինչ է հենց այդ պահին, այդ բերկրանքը, երբ որ երեխայիդ գրկում ես եւ քո ձեռքերի մեջ ես առնում։ Եվ ընդհանրապես, որ ամբողջ ընտանիքիդ հոգ ես տանում, սիրածդ ամուսնուն հոգ ես տանում եւ ամբողջությամ նվիրվում ես հենց քո մայր էությանը, մայր տեսակին, դա հենց ամբողջ այդ բակտի յոգայի իմաստն է։ Այսինքն մենք կարող ենք բոլոր մակարդակներում լինել բալանսավորված հարմոնիայի մեջ, երբ այդ բոլոր ամբողջությամ մեզ տալիս ենք մեր ընտանիքին, մեր սիրելին եւ նույն աչքով նաեւ տեսնում ենք ամբողջ շրջապատը մեզ։ Ոչ միայն մեր ընտանիքի վրա ենք կենտրոնանում, այլ նաեւ այդ նույն սերը, այդ նույն հոգատարությունը կարող ենք իսել նաեւ այլ մարդկանց վրա։ Երկրորդ յոգան դա կարմա յոգան է։ Շատերս հենց այս պահին բողոքում ենք այն աշխատանքից, ինչ ունենք, սակայն կարմա յոգայի հենց ամբողջ նպատակը այն է, որ այն ամեն ինչ, որ դու անում ես, լավագույնը, որ հենց այս պահին կարող ես անել, դրա գիտակցումն է։ Դա արդեն իսկ կբերի դեպի քո էությունը, քեզ կբերի քո էությանը։ Բոլոր այդ մակարդակներում նույնպես կլինես բալանսավորված, կլինես հարմոնիայի մեջ, ներդաշնակության մեջ։ Հաջորդ տեսակը դա գյանա յոգան է։ Գյանա յոգան դա իմացության յոգան է, գիտելիքի յոգան է։ Եթե քեզ մոտ է ֆիզիկան, քիմիան, բայց այդ աշխարհանկալումը գիտության միջոցով, երբ որ դու հասկանում ես ամբողջի էությունը եւ հենց այդ նույնը տեսնում ես նաեւ քո մեջ, դա նույնպես հենց գիտելիքի յոգան է։ Իդեպես յոգայի շատ հայտնի կարկառու ներկայացուցիչներն են Ալբերտ Էյնշտեյնը, Նիկոլա Տեսլան։ Նրանք պատրաստի այն արևմտյան աշխարհում շատ հայտնի բակտի գյանա յոգեր են կներեք։ Այնուհետև գալիս է ռաջա յոգան, որը մտքի տիրապետման յոգան է։ Սա աշտանգա յոգան է, սա այն յոգայի տարատեսակն է, իդեպ, որին բոլորս են ձգտում։ Կարելի ասել, որ աշտանգա յոգան իր մեջ ներառում է նշվածս նախորդ բոլոր յոգայի տարատեսակները։ Ռաջա յոգա, ռաջա նշանակում է թագավորական։ Ինչի դա նշանակում է, որ դու տիրապետողն ես դառնում այս նշվածս բոլոր մակարդակների։ Երբ որ դու կարողանում ես տիրապետել քո հույզերը, ոչ թե կառավարել, այլ տիրապետել։ Տիրապետել քո հույզերը, քո ֆիզիկական մարմինը, քո մտքերը, քո ինտելեկտը։ Եվ այդ բոլորը բերում են քեզ դեպի բարձրագույնի բացահայտումը։ Դա էլ հենց աշտանգա յոգան է, կամ ութաստիճան յոգան, կամ այլանվանումով նաև ռաջա յոգան։ Եվ տարատեսակներից վերջինը, որը իդեպ հենց այստեղ շատ կիրառված է, կիրառում ենք նաև Հայաստանում, դա հաթհա յոգան է։ Հաթհա նշանակում է լուսին եւ արև։ Դա նշանակում է մեր ֆիզիկական մարմնի երկու մասերը բերել բալանսի եւ բացահայտել մեր մեջի լույսը։ Հաթա յոգան, եկեք, քանի որ հենց հաթա յոգան ենք մենք, ես հատկապես կոնկրետ կենտրոնացած եմ հաթա յոգայի դասավանդման մեջ, խոսենք հաթա յոգայի նպատակներից եւ ինչու ենք հենց հաթա յոգա կիրառում։ Հաթա յոգայի նպատակը նախ սկսել աշխատել մեր ֆիզիկական մարմնի հետ, այն մաքրել, որոշակի կանոնակարգ մտցնել մեր առօրյայում, մեր ռուտինայում, կարգավորել մեր աջ եւ ձախ կողմերը, հավասարացնել մեր աջ եւ ձախ կողմերը
զգալ ամբողջ մարմինը, ոտնաթաթի մատներից մինչև գլխի գագաթը, ամեն վարկյան։ Դրանից հետո կարգավորել մեր շնչառությունը, շնչառությունից հետո զգալ, իմանալ մեր զգայարանները, սովորել մեր զգայարանները բաց թողնել, և դրանից հետո նոր գալ մտքի տիրապետման գործընթացին, տերը լինել մեր մտքի։ Կարծում եք, թե դա այդքան հեշտ է, փորձեք հենց այս պահին աչքերը փակել և մի քանի վարկյան հենց այս պահին առաջացած մտքի վրա կենտրոնանալ, կտեսնեք, թե որքան դժվար է։ Այդ տիրապետումը հենց դա է, տիրապետել նաև մեր մեջի լռությանը, որին բոլորը ձգտում ենք։ Այդ տեսանկյունից թե հաթա յոգան, թե ռաջա յոգան, կարելի ասել նույն դեպի նույն ճանապարհն են տանում, երկուսի նպատակն էլ ի վերջո քեզ տերը դարձնելն է բոլոր մակարդակներիդ։ Տերը դարձնելը հենց միաձուլումն է, միավորումն է։ Կարծիք կա, որ յոգան միայն տղամարդկանց տրված գիտելիք է, սակայն որքան խորանում ենք, այնքան հասկանում ենք, որ ի դեպ այն շատ նաև հասանելի է կնոջը։ Եվ ժամանակակից կինը, որ այդքան հեռացել է իր բնությունից, իր ցիկլից, իր կառուցվածքից, ընկնելով տղամարդկային ռիթմի ապրելակերպի մեջ, բավականին մեծ խախտումներ է բերել իր բիո ռիթմերի, իր կառուցվածքի մեջ, իր բնության մեջ։ Այդ իսկ պատճառով յոգան հիասքանչ գործիք է, հաթա յոգայի վարժությունները, հաթա յոգայի ասանաները, կեցվածքները հիասքանչ գործիք են, որպիսի մենք վերգտնենք այդ մեր ներքին խաղաղությունը, մեր ներքին ներդաշնակությունը, մեր բնությունը։